Ծով աչքերի պատճառով սերիալը շարունակում է գրավել և հուզել հայ հեռուստադիտողին, պահելով ինտրիգն ու լարվածությունն ամեն նոր սերիայում։ Ելենա Արշակյանի գլխավորությամբ ստեղծագործական թիմը շարունակում է աշխատել անմնացորդ նվիրվածությամբ, սյուժեն զարգացնելով այնպես, որ հանդիսատեսը պահպանի հետաքրքրությունն ու սպասողական վիճակը մինչև վերջին վայրկյանը։ Այս օրերին սերիալում շեշտը դրվում է մի քանի առանցքային գծերի վրա, հատկապես ուշադրության կենտրոնում են Սառայի ու Գոռի հարաբերությունները, Ռեբեկայի ներքին պայքարը, Եվայի վերադառնալու շարժառիթները, ինչպես նաև Էլկայի ծանր առողջական իրավիճակը, որը շոկ է բոլորի համար։ Երկար ժամանակ Ռեբեկան չի կարողացել սրտում տեղ ունենալ կամ սրտում տեղ բացել Արամի համար։ Նրա սառը պահվածքն ու հեռավորությունն Արամի հանդեպ տևել են ամիսներ, եթե ոչ տարիներ։ Դա բնականաբար կապված էր Վահեի մահի հետ։ Սակայն վերջապես այդ սառույցը կարծեք թե հալվում է, Ռեբեկայի հոգում տեղի է ունենում ներքին պայքար, մղված հիշողություններով, ցավով ու կորուստներով։ Նա սկսում է հասկանալ, որ կյանքը շատ կարճ է ատելության ու վրեժի համար և որ Արամը միակն է, ով երբևէ անկեղծ սիրել է իրեն։ Ռեբեկայի սիրտը կամաց-կամաց հալվում է և նա թույլ է տալիս Արամին մուտք գործել իր կյանք, թեկուզ շատ զգույշ ու տագնապով։ Սառայի և Գոռի սիրո պատմությունը շարունակում է մնալ սյուժեի առանցքներից մեկը։ Նրանք միասին են սիրով ու հավատով միմյանց հանդեպ, սակայն ըստ ներդաշնակության վրա մութ ստվեր է ընկնում Եվայի վերադարձով։ Եվան, Գոռի նախկին սիրելին, վերադառնում է Ամերիկայից և ոչ պատահաբար նրա վերադարձի հետևում կանգնած են զգացմունքային տատանումներ, անցյալի հուշեր և անկատար երազանքներ։ Նա հասկանում է, որ Գոռն այլևս իրենը չէ, բայց հենց այդ գիտակցումն էլ դրդում է նրան անել անհնարինը՝ սիրած տղամարդուն վերադարձնելու համար։ Եվան փորձում է ներխուժել Գոռի կյանք, հիշեցնելով իրենց համատեղ անցյալը, խոսելով այն ցավից, որ ապրել է առանց Գոռի։ Բայց Գոռն այժմ այլ մարդ է, հասուն, ինքնուրույն և հաստատուն իր ընտրության մեջ։ Նա չի պատրաստվում բաց թողնել Սառային, այն կնոջն, ում սիրում է և ում հետ պատկերացնում է ապագան։ Եվայից մնում է միայն վիրավորվածությունը, բայց նրա պլանները չեն ավարտվում այդտեղ, գործողություններն ավելի խորն ու մանիպուլատիվ են դառնում, հատկապես երբ խոսք է գնում հնարավոր երեխայի գոյության մասին։ Սերիալի ամենազգացմունքային գծերից մեկը կապված է Էլկայի հետ։ Նա դառնում է ավտովթարի զոհ, այսպես ասած դեպք, որը ցնցում է ոչ միայն նրա մտերիմներին, այլև հեռուստադիտողին։ Էլկան տեղափոխվում է հիվանդանոց ծայրահեղ վիճակում։ Բժիշկները պայքարում են նրա կյանքի համար, այնուհետև ասում, որ հնարավոր է, որ Էլկան երկար ժամանակ չկարողանա քայլել։ Բժիշկները որոշում են նրան արտերկիր ուղարկել վերականգնողական հատուկ բուժման կուրս անցնելու համար։ Եվ ահա, երկար ամիսների պայքարից հետո Էլկան վերադառնում է։ Սակայն վերադարձը չի ուղեկցվում ուրախությամբ, քանի որ նա հիմա սայլակի նստած է։ Ֆիզիկապես թույլ, հոգեբանորեն կոտրված Էլկան նորից է սովորում ապրել շարժման սահմանափակումներով, բայց նա ուժեղ է։ Նրա վերադարձը մեծ նշանակություն է ունենալու սյուժեի բոլոր ուղղությունների վրա։ Այսուհետ Էլկան լինելու է ոչ միայն զոհ, այլ նաև վճռական կերպար, ով կամաց-կամաց սկսելու է կրկին պայքարել իր կյանքի, շարժման և նույնիսկ սիրո համար։ Սերիալը շարժվում է դեպի իր ամենաթեժ շրջադարձերը։ Ոչինչ այնպիսին չէ, ինչպիսին թվում է։ Եվայի նպատակները դեռ ամբողջությամբ բացահայտված չեն։ Ռեբեկայի սրտում դեռ կա կասկած, իսկ Էլկայի ներկայությունն ավելի է լարում արդեն իսկ բարդացած հարաբերությունները։ Նոր զարգացումները խոստանում են լինել անկանխատեսելի, զգացմունքային և խորը մարդկային։ Ելենա Արշակյանի թիմը կարողանում է սյուժեի առանցքային պահերը համադրել կերպարների ներաշխարհի բարդ գծագրմամբ, ինչը սերիալին հաղորդում է ոչ միայն թատրոնային լարվածություն, այլև կինեմատոգրաֆիական խորություն։ Ծով աչքերի պատճառով հեռուստասերիալը շարունակում է մնալ հայկական հեռուստաեթերի ամենասիրված և ամենաքննարկվող սերիալներից մեկը։ Հեռուստադիտող
դիտողները սպասում են իրական հուզական ճամփորդություն՝ լի ցավով, սիրով, պայքարով և իհարկե հաղթանակով։ Իսկ մինչ կբացահայտվի, թե ինչ է սպասվում հաջորդ սերիաներում, դուք էլ չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին ու միասին բացահայտենք ամենահետաքրքիր ինտրիգները սերիալի շուրջ տեղի ունեցող։ Նշենք, որ արդեն հեռուստասերիալի ինստագրամյան պաշտոնական էջում հրապարակված տեսանյութերից ու լուսանկարներից պարզ է դառնում, որ այո, Էլկան վերադառնում է արտասահմանից, բայց ոչ իր ոտքով, այլ անվասայլակին գանված։ Բնականաբար, Ադրինե Աճեմյանի բացակայությունը հեռուստաէկրանին միայն մեկ նպատակով էր՝ դերասանուհին մեկնել էր Հնդկաստան մասնակցելու գեղեցկության մրցույթին և արդեն վերադարձել է ու միացել նկարահանող անձնակազմին։ Դե ինչ, մնացեք մեզ հետ, չմոռանաք տեսանյութի մեկնաբանություններում գրել ձեր կարծիքը հեռուստասերիալի մասին, գրեք նաև, թե հեռուստասերիալում որ կերպարին ու որ դերասանին եք ամենաշատը հավանում և որ կերպարի ու դերասանի մասին կցանկանայիք ավելին իմանալ։ Իսկ ձեզ մաղթում ենք բարի երեկո և նշում, որ ամենահետաքրքիր տեսանյութերը դեռ առջևում են, այնպես որ մնացեք մեզ հետ։